Երևանցիներ, հավաքանու անդամների մանդատից զրկելու նախաձեռնությունը ակնհայտ է, որ կրում է ոչ թե իրավական, այլ բացառապես քաղաքական բնույթ։ Սա աննախադեպ է։ Առաջնային մանդատով օժտված հավաքանու անդամին քաղաքական մեծամասնության կողմից նման սանկցիայի ենթարկելու իրողությունը մեզանում երբևէ տեղ չի ունեցել։ Ակնհայտ է, որ գործում ենք քաղաքական որոշման հետ, որը բխում է ստեղծված դրամատիկ իրավիճակից։ Երևանը ունի փոքրամասնության իշխանություն, Երևանի իշխանությունը ձևավորվել է կուլիսային գործարքների, ինչ-ինչ պայմանավորվածությունների արդյունքում, որը հուսանք կարճ ժամանակից դեպքերի բերումով կդառնա բացահայտ տեղեկատվություն երևանցիների համար։ Ուրեմն, մեր հավաքանու անդամների վերաբերյալ անդառնանք ու առհասարակ հավաքանու անդամի մանդատից զրկելու այս մարմաջին։ Երևանի հավաքանու անդամների վերաբերյալ քաղաքային իշխանության մոտեցումը ակնհայտ դարձավ դա վերջին շրջանում, նաև Հայրապետյանի և Արշակ Սարգսյանի վերաբերյալ հետապնդման աղաղակով փաստերից քաղաքապետարանը ցույց տվեց զրո վերաբերմունք։ Հավաքանու անդամին հետապնդում են, քաղաքապետարանը լուր է, թե պետք ինչ կարոցից ենք սպասում արձագանք, այսինքն են քաղաքապետարանից, ով քաղաքային հավաքանու նիստերի ժամանակ վերահսկողությունը կորցնելով արդեն գործին է ներգրավում թաղապետերի մատյան գունդը, և մեսիջն ինչ է Երևան քաղաքային իշխանության այսօր, ճիշտն ասած չենք կարող քաղաքապետ պատժել, բայց կարող ենք լավ հավաքանու անդամ հեռացնել քաղաքապետարանից, այդ են ասում։ Ուրեմն, Մայր Հայաստան դաշինքի ցուցակում ընդգրկված անձանց, ովքեր որ փոխարինեն, եթե կայացվի համանման որոշում տոտալ 4 հոգու միանգամից զրկել, որոնց բան չի փոխվելու, բոյկոտը եղել է քաղաքական գործիք, որտեվ դա եղել միակ տարբերակը կանխելու երևանցիներին չխոստացված որոշումների, այսինքն գործող իշխանությունները քաղաքային ոչ կարմիր կետագծերի թանկացում են խոստացել սեպտեմբերին, ոչ տրանսպորտի թանկացում են խոստացել, ոչ մի բան։ Եվ գիտեք, բոլորի համար ակնհայտ է եղել, չէ՞, որ քաղաքական որոշում ա եղել քրեակությանը չմասնակցել, բայց Սաքսոնը Ավեկյանը նստած է դահլիճում, բոլորը պետք տեսել։ Հիմա այդտեղ ի՞նչ նա խնդիրը, այսպես դակիչի նման անպայման այդ կրճակը սեղմել, թե անպայման այսպես գալ, վերևից եկած հրանգը կատարել, կրճակը սեղմել։ Պարոն Սպիրյան, ոչ ոք գլխահատ նստել եք, սիրված երգի չէիք, հիմա որ դուք գալիս եք, ոչ ելույթ եք ունենում, ոչ հավաքանու որոշման նախագիծ եք բերում, դուք ո՞նց եք պարտում, դուք ավելի լավ հավաքանու քան Ավետյան Սոնա, հա՞։ Էլ եմ ասում, քաղաքում սիրված երգի չէիք, քաղաքում սիրված երգի չէիք, հիմա եկել եք ստեղ նստել եք, ասենք սուս-փուս քվեարկում եք, գնում եք, համարում եք, որ դուք հավաքանու պարտականությունը կատարել եք, Ավետյան Սոնայի չափ շրջած կատարեիք, Երևանում խնդիրներին ծանոթ եք, Ավետյան Սոնայի դուրս եկեք փողոց, տեսեք ձեզ են շատ մոտենում խնդիրների լուծման համար, թե Ավետյան Սոնայի եկել ինչ եք խոսում, ստեղ ինչ եք պատվաստվում անել։ Ինչ վերաբերում է նրան, թե մեր խմբակցությունը այս հանրային ներկայացուցիչ ինչ-որ չգիտեմ համարձակություն լցավ հարաբերանալ մեզ, գնացեք ձեր առաջնորդի հետ, ձեր հաշիվները պարզեք մի հատ։ Մեր առաջնորդը հիմա դարել է ձեր առաջնորդը, ոնց հասկացանք։ Դուք այսօր իրան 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 այսօր Մայր Հայաստան խմբակցության ապին հատանվարակցում ոչ մեկը չփորձի մտնի, որ տուտերիկները բռնացիները այդ Ֆրոյդի բանը աշխատեց, էլի Սոնայի հետ կապված խոսալուց շանտաժ անունը տվեցիք դերևություն խմբերական, հետո շանտաժով եք եկել ստեղ նստել, հրեմյատը չեք առաջուկ ձեր եք անում ինչ-որ մարդկանց ասեի։ Առանց լպտոցների տեղ։ Կորեկտ։
Ճամփո։ Իսկ մարդկացավը հացուջուրը դավել մայր Հայաստանի ասեի վայրը հացելը։ Սիրելի երևանցիներ, գործունեք արդեն այդ քաղաքական որոշման հետ։ Ամփոփ եք խնդրում եմ։ Ակնհայտ քաղաքական որոշման հետ գործեր իշխանությունները համապետական մակարդակով են սպառել իրենց Երևան քաղաքի կառավարումը դրա ինդիկատորներից մեկն է Երևան քաղաքում աչուձախ կամ տարբեր խնդիրներ քիչ առաջ շեշտվեց այդ բոլորից ես չկրկնեմ քաղաքի ավականովիստերից սկսած թաղապետերով շարունակած ավականով անդամների հանդեպ հետապնդումներով վերջացած Եվ ակնհայտ է, որ գործող իշխանությունները համապետական մակարդակով ունեն խնդիր, եւ Երևան քաղաքը դրա վառ ապացույցն է, մայր Հայաստանը իր քաղաքական կուրսին լինելու հետևողական, որ պահին նախաձեռնել բոյկոտ կիրառել, բոյկոտը կիրառելու է, աշխարհ բոլորից